Քննարկում ենք հարցահամար 29-ը վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ կից օրենքներում փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նշված օրենքների նախագծերի փաթեթով առաջարկում ենք վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենքում, տեղական ինքնակառավարման մասին օրենքում, Երևանում տեղական ինքնակառավարման մասին օրենքում եւ քաղաքացիական օրենսգրքում իրականացնել փոփոխություններ եւ խոսքը ինչի մասն է, առևտրի եւ ծառայությունների մասին օրենքով համանված է, թե փողոցներում, բացօթյա հատվածներում ինչ տեսակի եւ որտեղ կարելի է առևտուրականացնել, նաեւ թվարկած է այսպես ասած ապրանքատեսակները, ենթադրենք ծառեր, ջուր կամ այլ, եւ Երևան համայնքը եւ մեր բազմաթիվ համայնքներ բախվում են այս խնդրին, որ փողոցային առևտուրը անընդհատ կա եւ ինչքան էլ ուժեր են կիրառում վարչական ակտեր եւ այլն, խնդիրը չկարգավորված է մնում։ Հիմա քաղաքապետանի գործընկերներն են հիմնականում նախագծի վրա աշխատել եւ առաջարկում են ոչ միայն նրանք կարողանան վարչական տուգանքի կիրառել, այլ նաեւ այն ապրանքները, որոնք այդ պահին կհայտնաբերեն, աշխատակիցները իրավունք ունենան դա արգրավել, եթե իրավաբանորեն ճիշտ են բառը օգտագործում, որից հետո նաեւ իրավական գործընթաց սկսել, այդպիսով փորձել կանխել փողոցային առևտրի այն հատվածը, որը չի կարելի, կամ տեղերը, որտեղ դրա համար նախատեսված չէ։ Հիմնական նախագիծը այս հնարավորությունը տալուն է վերաբերում, մյուս հատվածը երևի պարոն քաղաքապետը կօգնի ինձ ավելի մանրամասների համար։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Սարգսյան, ինչ եք ավելացնում։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, այս վերջի երկու տարիների ընթացքում մենք վերլուծություն ենք արել այն իրավախախտումները, որը եղել են Երևան համայնքում, այն գործիքակազմը սպայդրությամբ, որ ունենք, բավարար չէ, վարչական իրավախախտումների ու սահմանված պատասխանատվության ենթարկելը մեր կողմից այդ միջոցառումները իրականացվում է, բայց շատ դեպքերում այդ տուգանքները չեն կարողանում գանձել քաղաքացիներից, 90% դեպքերով իրենք իրենց անունով գույք չեն ունենում և տենց գնում են սնանկ են դառնում, այսինքն այս խնդրի լուծումը որպես այդպիսի մենք տեսնում ենք, որ ոչ սահմանված վայրերում առևտուր իրականացնելիս կարողանանք այն միջոցները, որ օգտագործում են ծառայություններ մատուցելու կամ առևտուր են իրականացնում, դրանք կարողանք բռնագրավել, որով որ կարծում ենք, որ այս խնդիրը վերջնականապես մենք կարողանանք լուծել։ Պարբերաբար մենք Երևան քաղաքում միջոցառումներ ենք իրականացնում, բայց ժամեր հետո այդ ամեն ինչը նորից կրկնվում է եւ վստահ ենք, որ այս օրենքի ընդունվամբ կարողանանք այդ հարցը ամբողջովին լուծել։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, հարգելի գործընկերներ, ընդհանրապես ամեն անգամ ամեն տարբեր առիթներով մենք գալիս ենք, հանգում ենք մի շատ կարևոր եւ սկզբունքային հարց, որի մասին նախորդ կառավարության նիստերում էլ խոսելու առիթ եմ ունեցել։ Ընդհանրապես մենք որտեղ պետքա գնանք կոմպրոմիսի եւ որտեղ պետքա չգնանք կոմպրոմիսի, եւ նախորդ նիստերում էլ խոսել եմ, որ ի վերջո մեր ամենամեծ խնդիրը մեր երկրում ինստիտուտներ եւ ստանդարտներ սահմանելն է, եւ այն խնդիրները, որ մենք ունենում ենք, մենք այդ խնդիրները ունենում ենք այն ժամանակ, երբ որ աղետ կամ աղետի նման մի բան է լինում, հետո ենք հետայած նայում ենք, ասում ենք լավ, բայց քան տարիք ենք այդ կոմպրոմիսների մեջ։ Հիմա մենք Սուրմալուի այս դեպքն էլա, չէ, իհարկե համատությունը շատ տեղին չի, որովհետև ես չգիտեմ, սննդին օրինակ վերաբերվում ա, թե չէ, ասենք X պահից, խնդրեմ պարոն Սարգսյան, կներեք, միգուցե կարող է նաև սննդին ա վերաբերվում, խաղալիքներին ա վերաբերվում, կենդանիներին ա վերաբերվում, արդեն կենդաններ են վաճառում, միևնույն ժամանակ կնշեի, որ միգուցե այդքան մեծ մասշտաբով չէ, բայց բամբակ են փողոցում վաճառում, տեղում պատրաստում, որը որ այդ փոքր գազի բալոններով են վաճառում, իրականացնում, եւ պայմանական հյուսիսային Պողոտայում Աբովյան փողոցի վրա այդ վաճառքը, որ իրականացնում են այդ գազի բալոնների, մենք որպես այդպիսի չգիտենք ինչ տեխնիկական անվտանգություն ապահովում, եւ այո, ձեր նշած դեպքով միգուցե աստված ոչանի այդ բալոնը անսարք լինի եւ ինչ որ
Չընդհանուր առմամբ հետևյալի մասին է, թե մենք ի վերջո պետք է այդ վճռականությունն ունենանք երկրում ստանդարտներ սահմանելու։ Օրինակ սա պարզ թեմա չի, որովհետև տեսեք նույն պայթյունը տեղի ունեցել եւ այս դեպքերը հետ առնչվելիս մենք անընդհատ նաեւ որոշակի ինչ պրոբլեմների ենք բանանում, բախվում։ Հիմա եկեք ի վերջո, չգիտեմ, շատ քննարկում ենք այս մասին, ընդհանրապես արժի հապարակային խոսել թե չէ, բայց թափանցիկությունը լավ բան է։ Մենք խոսում ենք անվտանգության հակահրդային կանոնների մեկի մյուսի մասին, բայց օրինակ մենք պետք է արձանագրենք, որ եթե մենք սկզբունքային այս գիծը շարունակենք, հազարավոր օբյեկտներ Հայաստանի Հանրապետությունում ուղղակի պետք է դադարեցնեն գործունեությունը, հազարավոր։ Եվ ստեղ գալա հարցը, բայց այդքան մարդ ընտանիքա պահում, բայց այդքան մարդ հացի փող աշխատում եւ այլն եւ այդպես շարունակ։ Հաջորդ փուլում գալու, ահա, այս բիզնեսը փաստորեն փակում են, որ վարչապետի հողօգտ տղու բանը դարանցին բիզնես տնի, չգիտեմ, ես ինչի լոբինգ են անում եւ այլն եւ այլն։ Եվ ամեն անգամ մենք գնում ենք եւ բախվում ենք այսպիսի իրավիճակների, ասում ենք ոնց կլինի, երբի տնտեսության կեսը փակենք, ոնց կլինի, այս անենք, այն անենք, բայց ի վերջո եկեք մի բան որոշենք, որ չթողենք աղետը գա, նոր ասենք, բա այսքան ժամանակ, հիմա մենք բանն ենք նույն 2020 թվականի 44-ը պատերազմի հետ կապված իրավիճակներ ենք, չէ՞, քայում ենք, ասում ենք, լավ, բա այդքան տարի ինչ ենք այդ կոմպրոմիսներին համաձայնվել։ Իմանալով, որ մեր բանակում զինված ուժերում ինչ պրոցեսներ կան, ինչ երևույթներ կան, ասել ենք, լավ, դե այդ բանակին եկեք բան չանենք, դա անվտանգության հարց է։ Հետո այդ մեր կոմպրոմիսը մեր գլխին պայթելա, ճիշտ է։ Ամեն անգամ այդ կոմպրոմիսը գալիս է այդ մեր գլխին պայթումը։